понимаешь, верчинисты ехали еще мег. Сентябрь 18-й, а мы же опять патеразмы цараж. Это ехал патеразма. Это менку не цанг. Танеш, сейчас танеш. Ореш, мер еркри хамаш. Евда, а это амена, иарке ворош чапов. Хочен дотец, хочен дотец. Те кусакся наша танкин. Тен тарапес, хоке банорин, иарке танеш, азельцун не цапец. Айна амена не, менк зезет антат. Хортакцюнери мечень, капи мечень. Եվ մենք այդ ընթացքում արեցինք նաև փետրվարի 6-ի մեր կողմից նաև մեր կողմից հիմնադրած շարժման մեծ միջոցառումը, որը եղավ, ինչպես հիշում եք, օպերա և բալետի թատրոնի դահլիճում։ Այդ ընթացքում եղավ նաև ընտրությունները, ասեմ, որ ձեր հետ խորհրդակցելով մենք որոշեցինք այդ ընտրություններին որպես կուսակցություն չմասնակցել։ Չմասնակցել, որովհետև այդ ընտրությունները ակնհայտ էր, որ արդեն ի սկզբանե պարտված ընտրություններ էին։ Ու թեև մենք կոչ էինք անում բոլորին, ժողովրդին, որ գնացեք միայն թե Նիկոլին դեմ քվեարկեք, բայց Նիկոլին դեմ քվեարկելով այնուամենայնիվ մենք հասկանում ենք, որ Նիկոլը գնում է ընտրությունների, հասկանալով, որ այդ ընտրությունները արդեն նա հաղթել է, օգտագործելով և ռեսուրսը, օգտագործելով ամբողջ ադմինիստրատիվ այդ մամլիչը, օգտագործելով բազմաթիվ ճնշման մեթոդներ, այդ մուրճը պատահական չէր իր ձեռքում, և նա այդ մուրճով փորձեց իսկապես խփել, հարվածել և Հայաստանի ինքնիշխանությանը և ընդդիմության գլխին։ Ցավոք սրտի մենք նախապես զգուշացնում ենք, որ իշխանությունները մեկը կերծելու են, ոչ միայն մենք ենք դա ասում, դա շատ ընդդիմադիր գործիչները են ասում, դա ասում էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, որ միևնույն է, արդեն դատապարտված են այդ ընտրությունները և պետք է գնել այլ ճանապարհով։ Եվ երբ որ մենք նախաձեռնեցինք, իսկ հետագայում իրականացրեցինք փրկության շարժումը, որտեղ կար 17 կուսակցություններ և մեկը մենք էինք, մենք փրկության շարժմանը առաջարկեցինք գնալ այլ ճանապարհով և հասնել հրաժարականի, և հրաժարականի դեպքում միայն ուրեմն առանց Նիկոլի անցկացնել ընտրություններ։ Դա հիմնական թեզն էր միավորված ընդդիմության, և ընդդիմությունը պետք է միավորված ձևով մասնակցեր այդ ընտրությունների։ Ցավոք սրտի դուք տեսաք, որ կեսից սկսվեցին տարօրինակ գործողություններ, նախ առաջի սխալը, որ մենք հրապարակայնորեն դրա մասին ասեցինք, դա երբ որ սկսեցին արդեն վարչապետի թեկնածու ասել, Վազգային Մանուկյան, արդեն թեկնածու, արդեն ինչ-որ պաշտոն, արդեն անձ և այլ, ինչ ամենակոպիտ սխալներ, մենք դրա դեմ էինք, և դուք հիշում եք, որ մենք ասեցինք, որ ոչ մեկի անուն պետք չէ տալ, անկախ նրանից, ու մենք որ լավ վերաբերվում, վատ վերաբերվում, ու մենք սիրում, ու չենք սիրում, միևնույն է, անուն տալուց հետո դառնալու է պրոբլեմ։ Եվ այդ պրոբլեմը եղավ։ Պրոբլեմը եղավ, երբ որ մարդիկ մեկը չէր սիրում Վազգեն Մանուկյան, մեկը սիրում էր, մեկը վստահում էր, մեկը չէր վստահում, ու արդեն դարձավ պրոբլեմ։ Երկրորդ խոշորագույն սխալը այն էր, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ինձ միջև այդ ԲՀԿ-ն հայտարարեցին, որ նրանք պատրաստ են գնալու ընտրությունների։ Դա ամենախոշոր սխալն էր, որը որ կարելի էր ընդհանրապես թույլ տալ։ Դա պարակտեց ընդդիմությանը, դա պարակտեց այն շարժումը, որը որ դուք հիշում եք 50 հազարանոց հանրավակներ էր Նիկոլի հրաժարականի պահանջով, և փաստորեն այդ ժամանակ ընդունվեց այն խաղի կանոնը, որը թելադրում էր Նիկոլը։ Այն խաղի կանոնը ընդունվեց, այդ խաղը Նիկոլը միանգամայն իր կանոններն էր, իր խաղն էր, ինքը հաղթում էր, ինքը գիտեր ինչ էր անում, ինչ էր անում և ինչպես էր անում։ Հետևապես այդ պահին մենք որոշեցինք, որ այդ փոշիացնողներն էլ տեսակ լցվեցին, այսինքն եթե պարզ էր ի սկզբանե, որ 3-4 կուսակցություններ կարող են անցնել խորհրդարան այս խաղի կանոններով, և լիքը փոշիացնողներ, արդեն չեմ հիշում քանիսն են, 20-ն են, 25-ն էին, մի խուրց փոշիացնողներ, ովքեր ի վերջո խաղացին
կամա թե ակամա Նիկոլի օգտին, որովհետև փոշացրեցին ձայները, վերջում որոշած ձայն հավաքեց, նայել վերցրեց այդ փոշացած ձայները։ Պլյուս դրան, դրանք այդ փոշացնողները հիասթափեցնում էին ընտրողներին, որտեղ ընտրողները ասում են այս մի խուրց, անիմաստ, անգաղափար, անծրագիր կուսակցություններ, ովքեր լցվել են այստեղ, ինչ գործ ունեն մեր երկիրը պարտված փոխանակ հիմա Նիկոլին որպես պարտված երկրի սիմվոլ, գահավիժեն և Նիկոլի փոխարեն ընտրեն ազգային կառավարող ուժ, ով ասես լսվել էր այդ ընտրություններին։ Դրա համար մենք այդ ընտրություններին չմասնակցեցինք նաև, որովհետև ընտրությունները վեր էին ածվել ոչ թե ծրագրերի մրցակցության, երկրի ապագայի վերաբերյալ գաղափարների մրցակցության, այլ պարզապես միմյանց վրա ցեղ շպրտելու, միմյանց վրա մրոտելու և այլ և այլ։ Այս առումով մենք այսպես չմասնակցելով այդ խեղ կատակությանը մնացինք մաքուր կուսակցություն, միաժամանակ առաջարկելով մեր գաղափարը, մեր ծրագիրը։ Երրորդ խնդիրը, որը որ կար, ոչ միայն խնդիրը այն էր, որ բացակայում էր միասնություն ընդդիմության, ոչ միայն խնդիրը այն էր, որ բացակայում էր ծրագիր, այս խնդիրը նաև այն էր, որ ստեղծվեցին մանավանդ ուրեմն այդ գլխավոր ընդդիմությունը, որ կար, որ իրան ներկայացնում էր այս Հայաստան դաշինքը, մի ցուցակ ներկայացրեց, որը իհարկե մարդկանց մոտ բազմաթիվ հարցականներ առաջարկեց, բազմաթիվ։ Եվ այդ հարցականները, այդ հիասթափությունը բերեց նրան, որ մեր ընտրողների 52%-ը մնացին տներում։ Ու մի մասը գուցե Հայաստանում չէր, մի 10-15%-ը, բայց մնացածը պարզապես չգնացին ընտրությունների, որովհետև ընտրություն չէր, մուրճով ընտրություն, առանց գաղափարի ծրագրի ընտրություն, առանց հետաքրքիր ուժեղ ցուցակների ընտրություն, բնական է, որ այսպես է պետք էր ներ, և այսպես էլ եղավ։ Բոլոր դեպքերում մենք ունենք մեր գաղափարական գիծը, մեր գաղափարական գիծը հզոր Հայաստանն է, մեր գաղափարական գիծը այդ հզոր Հայաստանը ձևավորելու ճանապարհներն են, մեր գաղափարական գիծը դավաճաններին դատապարտելու և իշխանությունից հեռացնելու գիծն է, և մենք ինչ որ որոշել ենք սեպտեմբերի 18-ին, գիտեք, ես երեկ նայում էի մեր որոշումները, մեր բանաձևը, մեկին մեկ ամեն ինչ համընկնում է այս ամբողջ ընթացքին, սեպտեմբերից մինչև հիմա։ Մենք մեր գաղափարական գիծը ցավոք սրտի հիմնում ենք այն փաստի, այն ցավոք փաստի վրա, որ մեր երկիրը դավաճանական գործողությունների արդյունքում, ինչպես նաև ընդհանրապես չպատկերացնելով տարածաշրջանում իրավիճակի ճիշտ դասավորվածությունը, բերեցին, հասցրեցին խոշոր պարտության, որի արդյունքում այն, ինչ որ մենք կառուցում ենք 30 տարի, այսօր այդ ամենը գցեցին փաստորեն ջուրը, գցեցին ջուրը։ Բերեցին նրան, որ մի կողմից այսօր պարզապես մեր սեփական ռեսուրսներով մենք ի վիճակի չենք պաշտպանելու մեր երկրի անվտանգությունը, որովհետև ով որ եղել է Արցախում, ով որ եղել է Սյունիքում, տեսել է, թե դա ինչ է նշանակում, տեսել է, որ ոնց են Սյունիք գնացող միակ ճանապարհի մի կողմը կանգնած ադրբեջանական զինվորները, զինված, և միայն ռուսների ուրեմն այդտեղ ներկայությունը թույլ է տալիս այդ ճանապարհով երթևեկել։ Այսինքն ցանկացած պահի կարող է իրավիճակը այնպես լինել, որ Սյունիք գնացող միակ ճանապարհը փակվի։ Նույն Արցախին է վերաբերում, նույնը վերաբերում է Արցախին, երբ որ անցնում ես Արցախով, Շուշիի կողքը, ադրբեջանցիները կանգնած են, մի բան էլ ուրեմն ծաղրական վարք են ցուցաբերում, և ցանկացած պահի կարող է ուրեմն փակվել նաև Արցախը։ Այսինքն Հայաստանի երկու մարզերը ամբողջությամբ անպաշտպան են, անպաշտպան։ Ինչ վերաբերում է մնացած տարածքներին, դուք տեսնում եք ինչ է կատարվում Երևանից 60 կիլոմետր հեռավորության վրա, ինչ է կատարվում Սևանի ավազանում, ինչ է կատարվում Տավուշում, այսինքն այդ հսկայական սահմանը, որը որ այսօր 900 կիլոմետր է հայ-ադրբեջանական սահմանը, և մոտավորապես 700 կիլոմետր էլ
հայ թուրքական սահմանն է, այսօր դարձել է մեր կողմից ինքնուրույն ռեսուրսներով պահելու անհնար սահման։ Հետևաբար այսօր մեր ժողովուրդը մտահոգված է։ Մտահոգված է նրանով, որ քաղաքական ուժերը որևէ լուրջ ծրագիր չեն պատկերացնում, ինչ ենք անելու։ Ինչպես ենք պաշտպանելու մեր երկիրը, ինչպես ենք մենք ապահովելու այդ անվտանգությունը։ Մարդիկ մտածում են իրենց երեխաներին փրկեն, որովհետև չեն տեսնում ապագա։ Ոչ թե մտածում են, որ մենք պետք է կարողանանք ստեղծել այնպիսի հզոր, անհաղթահարելի բանակ, որ որևէ թշնամի չմտածի այդ մասին, որ կարելի է մեզ այսպես ուրեմն ճնշել։ Մարդիկ հույսը կորցրել են, այդ ապագան, որ ասում են ապագա կա, մարդկանց ուղեղում այդ ապագան չկա։ Եվ այդ ապագան տվել ենք մենք, միայն մենք, երբ որ մենք ստեղծել ենք շարժում, որը կոչվում էր հանուն նոր միության։ Որովհետև մենք միայն ու մենք ասացինք, որ կա ճանապարհ, կա ապագա, եւ այդ Հայաստան ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, հայ ազգի իր երկրում ապահովելու համար կա մի ճանապարհ, ստեղծել, մտնել միութենական պետության մեջ Ռուսաստանի հետ։ Հակառակ դեպքում, ուրեմն, մեզ սպասում է ցեղասպանության շարունակություն, եւ մենք որպես քաղաքական ուժ պարտավոր ենք այդ մասին պարզ ասել մեր ժողովրդին, պարզ ասել։ Հետևապես, մենք երբ որ ասեցինք փետրվարի 6-ին եղանք համահիմնադիրներից մեկը շարժման, որը կոչվում էր «Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ» հանուն նոր միության, մենք ցույց տվեցինք այն ճանապարհը, որը որ պետք է լինի 4-րդ հանրապետության հիմքը։ Եվ այսօր մեր կուսակցությունը, այն ժամանակ մենք ինչ ենք ասում, ասում ենք այդ շարժումը ապակաղակական է, այսինքն մենք չենք դնում այդ շարժումով իշխանություն վերցնելու գաղափար, եւ վերկուսակցական է, որովհետեւ այլ կուսակցությունները կարող են նույնպես հանգիստ միանալ մեզ։ Մենք տեսանք, որ կուսակցական ներքին, ուրեմն շահը, շատերին դերթեց նրան, որ նրանք ամեն մեկը փորձեցին ինքնուրույն հանդես գալ ընտրություններում, մասնակցել այդ ընտրությունների, խլխլել իրարից, չգիտեմ, իրենց 15 ձայնը, 00 ամբողջ, չգիտեմ, 01% ձայնը, դրանք մի ձայնի համար կոտորել իրենց։ Գիտեք ինչ, տպավորությունը այնպիսին, որ Հայաստան ոչ պատերազմ էր պարտվել, ոչ Արցախի մեծ մասն էր կորցրել, ոչ սահմաններն էին անվտանգ, այլ հանգիստ մի պետություն է իր համար, որտեղ տեղից հելածը ուզում է ասի, որ ես էլ եմ ուզում այդ իշխանության մի մասը վերցնեմ, ընդ որում վերցնեմ, որովհետև ես լավն եմ, եւ որովհետև ես ուզում եմ օգտվել այդ իշխանությունից։ Մեր քաղաքական էլիտայի, եւ ոչ միայն քաղաքական, ցավոք սրտի, ընդհանրապես էլիտայի զգալի մասը Հայաստանի վերաբերում է որպես օֆիս, օֆիս, որտեղ կարելի է պարզապես լավ աշխատել, փող սարքել, իր գործերը դասավորել, եւ հետո այդ իշխանությունը երբ որ կորցնի, որպեսզի այդ, ուրեմն, այդ օֆիսը կամ շարունակի գործել իր համար այստեղ, կամ իր գործերը տեղափոխի Լոս Անջելես, կամ, չգիտեմ, Մոսկվա, կամ այլ ինչ որ տեղ։ Եթե նախկին էլիտաների մեջ այդպիսի չինովնիկները շատ ու շատ էին, ապա ներկա քաղաքական խունտայի մեջ այդ չինովնիկները կազմում են 100%։ 100%։ Այսինքն, երբ նրանք չեն թաքցնում, հիշեք այդ խայտառակ այն կնոջ այն ասվածը, որ Լենա Նազարյան, եթե չեմ սխալվում, որը որ ինչքան էլ ամոթը հանդիսանում էր ԱԺ փոխնախագահին, ասաց, ինչ եք, ուզում եք մտածեք, այս ռոճիկով մենք պետք է գանք ծառայենք այս ազգին։ Այդ որ հազարավոր, տասնյակ հազարավոր տղեկ իրենց կյանքը տվեցին առանց ռոճիկի ազգի համար, հողի համար, այն որ տասնյակ հազարավոր նվիրյալներ ամեն մեկ իր տեղում 30 տարի շարունակ, իսկ միջև այդ 70 տարի շարունակ, իսկ միջև այդ հազարավոր տարիներ շարունակ երկրի համար ծառայում էին, բժիշկը բժշկության մեջ, ուսուցիչ ուսուցչության մեջ, բանվորը բանվորության մեջ, շատ անգամ մարդիկ հրաժարվում են աշխատավարձից, որովհետև գիտեին, նրանք ստեղծում են երկիրը, քարը քարի վրա դնելով ամեն մեկ իր ասպարեզում։ Եվ հիմա հանկարծ խնդրեմ,
Ռոճիկ, չափու բաժին, ինք ձեզ կան կտակ կծարայեմ, իպրտը լենա Նազարյանն էլ են ծարայողն է, ենքան խելք ունի կամ, ենքան կարողություն կամ ենքան փորձ, կամ գիտելիք, կամ կրթություն, որ էլ մի բան էլ կարա ծարայ, եթե իրան շատ փող տաս։ Ցավոք սրտի եկել են մարդիկ, ովքեր չունեն այդ հատկանիշները, չունեն և չեն էլ կարող ունենալ, որովհետև մտածելակերպը այլ է։ Հետևապես, մենք տվել ենք գաղափար, մենք տվել ենք ուղղություն, և մեր նպատակը մնում է մեկը և անփոխարինելը. Ստեղծել երկիր, պահպանել եղածը, եղածի վրա ավելացնել հնարավորություններ, որ մեր հայրենակիցները վերադառնան, չգնան, վերադառնան, և մենք ձևավորենք հզոր, ուժեղ, հարուստ, ապահով հայեցի հայրենիքը։ Այս ճանապարհը մենք արդեն կարող ենք անել ինքնուրույն։ Եթե մենք այն ժամանակ ասում ենք, գիտեք ինչ, մենք հրավիրում ենք բոլորին, եկեք, միացեք եւ այլ եւ այլն, հետո տեսանք այդ բոլորը գնացին, նախընտրեցին ունենալ բարից բուն իմաստով մի 300 ձայն, միայն թե ֆիքսվեն որպես ուրեմն ընտրությունների մասնակից։ Հիմա դա անխելքությունից էր, անփորձությունից էր, թե Նիկոլի այդ պայմանավորվածությունից էր, դա արդեն իրենց պրոբլեմն է։ Մեր կուսակցությունը, իմ կարծիքով, մենք արդեն այսօր պետք է հայտարարենք, որ մենք հանդիսանում ենք 4-րդ հանրապետություն կառուցելու, հանուն նոր միության, ուժեղ Հայաստան կառուցելու, Հայաստանի ինքնիշխանությունը պահպանելու դրոշակակիրը մեր երկրում։ Որովհետև մենք մաքուր ենք, մենք Սորոսի հետ չենք շփվել, Սորոսից փողեր չենք ստացել, մենք Նիկոլի հետ դաշինք չենք ստեղծել, Նիկոլին ծապ չենք տվել, մենք առաջի իսկ օրվանից, երբ որ Նիկոլը երևաց ասպարեզում, ասել ենք, որ գալիս է ապազգային, հակազգային, հակահայկական ուժ, որի նպատակն է ոչնչացնել Հայաստանը։ Ինչը մենք մեր աչքի առաջ տեսանք և շարունակելու ենք տեսնել։ Այն նրանք, ովքեր գնացին, փաթաթվեցին, ստացան պաշտոններ, պաշտոնների արդյունքում ստացան էլի փողեր, ստացան էս, ստացան էն, հետո ասին չէ, վայ, մենք սխալվել ենք ներողություն, հիմա մենք ընդդիմություն ենք, հիմա էլ մենք գլխավոր ընդդիմությունն ենք, հիմա մենք ամենաուժեղ ընդդիմությունն ենք, այն նրանք պետք է բացատրեն ժողովրդին։ Սա դրա համար ես ասում եմ, որ մենք պետք է ասենք, այո, մենք դրոշակակիրն ենք։ Եվ սա մեկ, երկրորդը իհարկե հարց է ծագում, բա այն ժողովրդի 20%-ը, որը որ գնաց քվեարկեց Նիկոլին, ժողովրդին կարելի է խաբել, ժողովրդի մի մասին, ինչպես ասում են, կարելի է խաբել երկար ժամանակ, բայց չի կարելի խաբել ամբողջ ժողովրդին անվերջ, դա հայտնի քաղաքական բանաձև է, և հասկանալի է, որ գալու է պահը, երբ որ այդ բանաձևի երրորդ մասը աշխատելու է, ինչ ապագայենք մենք նրան առաջարկում, երրորդը, ժողովրդի հետ պետք է խոսան մաքուր մարդիկ, ովքեր չեն թալանել, Սորոսից փողեր չեն վերցրել, Նիկոլետ խաղեր չեն տվել, ինչ-որ մեծ-մեծ հողակտորներ կամ գործարաններ չեն սեփականաշնորել, այդ ժողովրդին պատկանող հետո դրել են իրենց ջեբը, այդ մարդիկ պետք է ժողովրդին առաջարկություններ անեն, և այդ մարդիկ այդ մեր կուսակցությունն է։ Եղել ենք 32 տարի քաղաքական ասպարեզում, որից մեծ մասը ընդդիմություն, 6 տարի եղել ենք իշխանական ֆրակցիայի կազմում, ունենալով ընդամենը 1 պատգամավոր, բայց եղել ենք, և այսօր ոչ մի մեր ասացի, արածի, քվեարկածի, ելույթի, տպած թերթի, թերթում տպած հոդվածի համար ամաչելու բան չունենք։ Այս կապակցությամբ երկրորդ բանը, որ ուզում ասել, դա մենք պետք է ոչ թե խռովենք այդ ժողովրդի այն 50%-ից, որը չեկավ ընտրությունների, կամ այն 25%-ից, որը որ եկավ ձայնը տվեց Նիկոլին, այլ աշխատենք այդ ժողովրդի, որտեղ մեր ժողովուրդը մեզ համար ժողովուրդը մեկն է, մենք ունենք մեկ հայ ժողովուրդ, որի մեջ կան մոլորեալներ,
կան մարդիկ, ովքեր չգիտեն, որն է ճիշտ, որը սխալ, մարդիկ կան, ովքեր վախեցած են, մարդիկ կան, ովքեր չեն տեսնում ճանապար, եւ այդ բոլոր մարդիկ, դա մեր մարդիկ, յուրաքանչյուր հայ մեզ համար կարևոր է, որը ապրում է Հայաստանում, որը ապրում է Հայաստանում, հող է փորում, ծառ է տնկում, աշխատում է, ստեղծագործում է, անկախ նրա քաղաքական համոզմունքներից, եւ մենք բոլորի համար պետք է ապահովենք մեծ ապագա։ Սա երկրորդ կարևոր բանն է, որ ես ուզում եմ ձեզ հաղորդել, եւ կարծում եմ, որ մենք դա կֆիքսենք։ Եվ երրորդը, այսօր բոլոր դեպքերում մենք մեր գիծը պիտի տանենք գաղափարական, բայց բացի գաղափարական գիծը տանելուց կան նաեւ ընթացիկ քաղաքական գործընթացներ, մասնավորապես տեղական ընտրություններ։ Ես չէի ասի, որ մեզ համար դա ունի սկզբունքային նշանակություն։ Տեղական ընտրությունները այս պայմաններում, այս իշխանության պայմաններում քիչ հարց են լուծում։ Չեմ կարծում, որ մենք պետք է հատուկ ջանքեր գործադրենք այդ տեղական ընտրություններին մեր կուսակցությունով մասնակցելու։ Մենք ունենք շատ ավելի խոշոր մասշտաբային խնդիրներ։ Բայց եթե տեղերից կլինեն առաջարկություններ, մենք պատրաստ ենք նաև քննարկել դրանք։ Հետևապես, կարծում եմ, որ որոշումը կարելի է ընդունել այսպես. տեղական ընտրությունները կուսակցության համար առաջնահերթություն չեն հանդիսանում, բայց կոնկրետ և հիմնավոր առաջարկներ ունենալու դեպքում մենք դրանք քննարկենք։ Ես վստահ եմ, որ մեր բռնած ճանապարհը միակ ազնիվ ճանապարհն է մեր ժողովրդի հանդեպ, և այդ ազնվությունը ժողովրդի կողմից շատ անգամ ընկալվում է, շատ անգամ հասկացվում է, և վստահ եմ, որ շատ շուտով այդ ազնիվ դիրքորոշումը նաև կունենա ժողովրդի համընդհանուր աջակցությունը։